Լուսները ժողջ են տրետեմ, ես խաճատրում են ինվան են սոր խաղում ենք պային կրապ, հեն մեր կոյատրում են։ Կա նացինք, որ եմ նասել, որ ստեղ կիշերա ունք ինդի դեղ չտեղ, կանեմ նր թողեց։ Հուշկու եմ մեզ ջիջիլները տունը բավական են, թալաներ են բավական են, հմա ես սերիայի ընտացքում կարողատարվետ ենք գորլևներ ինս պանենք, ուտս ես պրոստ կրակացիլները գալիս են, իսկ մենք թուրջում, դես ես նյակ, արատե կատր, մեր արատը չեմ ուզում է, Սկետ կան շատ։ Սկստեց մինք բրոնյա չունենք։ Հետի չատից լավա։ Դակ հիմա մենք որ ծենք սարկում։ Դյա ուշկ կանյաշնի ստեղեց։ Պետ չկա դզեց։ Հետը պրոստ դզիսնյակ։ Վերց մենք մեր պետերը։ Նայք, մեկ, յուպը, ֆոխքորը, կրակատիլներ են արսում, ուտելիք, ուտելից ուտելիք էլ չունենք էցի շատ լավա, Հալո գրպերը նուշան է հելով։ Սյուն է թոսնց մանք։ Դա ուշկ ստեղում են արջը։ Կիչ վեշնենք։ Ուգալուկ ունենք։ Ուգալուկ։ Նաղ տզեց, կիչ այս պետից նենք թողեցի ժարը տլնի միջով մենք էլ հել մենք տոս ու կսկսում ենք սարշ հելը։ Չենք Նարվանյանում։ Հետո էլ հոմ։ Ստեղ այդ ինչ ուրմ հատիկ բանք անենք, ուս ենց կենենք դեպի վերև, ուս ենց, ինչ խոսկսի ունք ունիչը, ուս ենց հելենք, ուս ենց, իշնենք ու մեզ լիկո աստիճանը պետք, Пять, пять. Да, уж кости чёрные, ранг. Вот так, а ты, да если ты отдик, ты нынка, это конец, нынка, арнач. Ты по моему тылинке чёрные астики. Да, здесь я сынка на мастер. Нынка, дай лови, арчи, если паша на лиц хоски бель, там сарки месси. Да. Ես ենց խուսկ ինչ միատիք։ Ուստեղաց մեր տունուկ ունի։ Դզիս նյակ պրոստը։ Պրոստը մենք մի քիչ վատ տեղ ենք վեգալի տան համար, որտև ծառերը ահավոր հեռու են։ Դրա համար է դիմ ես եվ կտվել, չնայաց, վա երաշախտայի մեջ չենք դեմ էլ աղբերոքոնը, սուշախտայի վապշի հավես չկավ, սորդ տունուկ գեղեց կազնենք 40 ռոպեի վանտացում, ստատի եղ ինչ 4 ռոպեն անցավ, ես վիդյոն պտի շող ջան հավակի 30 դիտում, դա վայց ես դեմ, չնայ
ճիշտ է, ցանցը չհավաքեցի երեքվա վիդեո։ Բայց ոչինչ, չենք նա։ Кстати, մի հատ լավ լուր ունենք, չնայած որ դեռ պատրաստ չի, մենակ ես եմ պատրաստելու։ Մեր Discord-ն ենք սարքելու ոչ իշական Minecraft-ում։ Այսինքն ձևերը հենց իմ Discord-ով կգցենք, անպայման սիլկեն կգցենք Աբիսանյանի եւ պատրաստնի։ Սաղին կհրավիրենք մեծիով 10-12 տարեկան մարդկանց մեկ պայմաննով։ Եթե իրանց կրակածել նման պայն, տեղում կհեռացվեն ադմինների կողմից։ Ադմինները լինելու ենք ես եւ իմ ընկեր Արմոնը, որին դուք դեռ չեք ճանաչում։ 10-նյակ փետ, իսկան գրիկ, так что идём. Хоча то лінін тауна, а я від песка лісу. Шортер, сингадик, мечу. Չու գնեմ դեր տան, դեղ ինչ կարելի է մտածել, ում դաուն նշանակում է ինչ-որ թիմ, չու գնեմ ինչ-որ տենց մի հատիկ բան պետք է մտածեմ, եթե լը տենց, թենք չորս հատիկ կրում է, բերիք սանք սող սինց, երկրորդական կցենք, կակտուսը կակտուսը վերջն է, եթե լեմ գյուղացուց գողացիտ, խոսքը մեր մեջ։ Так, так, так. В принципе, мне так надо все. Я так верю. Ой, верю. О, кстати. Так, так, так. Ай, ма. Будем, кстати, не гадать. Пайт. Пайт, я люблю. Кстати, Карл, а им после мер склада он их хоски сил, конечно. Их хоски сил, на чем он гонит? Чисто, а вы пока смотрите, что там педерит, ну, бачите. Մայ դիկել եմ բարգով, տաք տաք տաք, քանի որ գիշեր այսքում, գիշերով վիդյոն այդքան է էլի լավ, սիրում չի ստացվի։ Ես կառաջարկեմ մի հատ ստոպ տամ, գնամ քանեմ նոր կամ, որ լույսը լավ լինի, որ լավ երևա գրաֆիկան։ Չէ, սպասեք, կգամ։ Կստացի, արա, մենք կարանք ստեղ ժիլեզայի ֆիրմա էլ սարքենք, կակրաս ճիծելներ դիկը ունենք, գիտի շատ բում կլինի։ Ասաց ալարից իլ գնեմ տուն, կամ դրեմ էր ուսպացի մեն դմիչ ինձ պրշտի ունք չեք կյակ դա ուշ հնիշնի այս տեղը շարում ենք մեր ինձ բլոգ Ирио. Ищем сюда.
Așa. Păi vor ies, dar jandar tu relune, n-am, adică te că pe nimic să te câtine. Și ați ziun, călin. Păi de spărță, să fac să-l timp. Spuneți, mi zic să-mi de pet. Să-mi ca hericați. Так что за саркети? Че мы кушали попкорн? Лава есть сейчас. Fiți atât de ciclone, fiți atât de ciclone. Principiul mic este. Ce faci? Să nu mai te cauți martor că ești ciop. Vezi atât de vor să te cauți martor. Da, cum am încercat, pentru în cuzul favorit. Anei. Da, că să ne cauți pol bloc în pirat. Pelic sunt șoanc, sunt sau. E de jos gândi să zic că se ar fi în iar. Ceaf. E de mers. Sticlă în berim. Deci de la lui mi-e cu de cât o mi-e cu de cât faci. Ca o rost de răsir cu hati că joartă. Pe o roșchi. Ce vedem pe etinec. Prințipul pe edel ciunec. De el așa de fat. De când am pe etinec mai. Nu fost part na Minecraft pe este la bine. Două și atacăm. Vai mama, ce-am. Noi tăm, te cânem, helim, noi tăm. Pentru că te cânem, tăvăm, ci tăvăm. Ok, urmăni mai înghețu pe Jorting. Am chicolo cu ce stați. Păi, băi, încă și-o ați țin tu, n-am zis. Un enelor. Și-o ați știut. Ui, simia, goia, te-ai văzut, măcar nu-i pe vapșe, ci părtenele vapșe. Este un bar, iubire, el pagbil, cu nemi masă. Ջուրն փոսի ծածած սրփոսնի կամ էլ երբ որ ընկերները դիտ կարաս խաղաց այն փոս կարան կարեցվեն մամուրտոն ինչ որ ծաղիկներ վերես շարես ինգերից գա չտինա դի մեջ խոսքի չկան խնդալ կրնի կոմի տոկոլի կլովոլեցես չնայց լավա որ լեցես վեշերը կկոնի. Am ele puș în țara cneriți fâșcă de în țara.
Îți zic acțiile alea ce mai știu de anume. În banca le vor ca anume. Zahă că de să chiar încerci la ce stic pe ei. Este urmă, dar să ne cu stăcă herică. E, vreau să zic ce am la restul. Pleați. Da, oricum. Ai vară? Hanchi urna, e de iar gen ce mi-a dictat un simulator. Ce vară? Vară un încă hanchi urna. Vară mea că te-am încăcând încă. Amazner, e de unde a galit să ne zelit neri. Շատ լավ, որ այսքան շուտ-շուտ չի թողում քնենք։ Հայդ փայտ էի բերել ես։ Որտեղ։ Իդուն չորս հատիկ փայտ։ Վերևը չարժի փակենք, ասեմ խի, որտեղ պետք է կռիշ սարքենք։ Այ կռիշ, կարանք հենց հիմա էլ հելնենք։ Ու սովորական կռիշ պետք է չսարքենք։ Մենք ասեմ ենք սարքում։ Ավոն ջոգի քունը ստարում, դեմ չպահում, հենում քնեմ, կոմիացնեմ, սոված եմ դրանամար էլ չմ կանում, նորմալ հաշխատեմ, պիս ասում իր ինչի, այվ վաղա չէ գիտեմ, դուք կարա կրեք ինչի կուզում, ես պետց, եվ կան, կանիշն էի կրակադիլ եմ ես, ուտակ ժողտան, ովը կոմենտ հագրում։ Ես ամ պայման իրա կոմենտը պատասխանում եմ ամել։ Նայում լայքում եմ ետել ավ կոմենտներում։ Հետո արդեն երկու բան է ընկանելու։ Հետոք դուք։ Ալի սկիլետին նայարա, ինձ անից լավ բրունյան էր էլ մի արվաց։ Սյա, տաք շտա մինան ինձ իմին, մի բան, ավել ու բան էլ կան, շտա ձետամ։ Սյա, ճակ ճակ։ Մինց պեկ անան այդ համինդ սկիլետի էտ ատակամըտ եմ հողթը չեմ ուզում էլ է։ Հող, ստոտի, ոպպա։ Հապ, ծորաղ, դեմա չարջ ես տոպանանիք։
Bir kesmedi kendim aracı. Ark. Şu aracı örgütü. Ben dedim. Pabuk tozuyu sıfırı. Çık. Kıstati yedinle katletik bu ola iyiyim dizaynına. Karak duke fırtınak sarpa seçmek mümkün. Kayfir kaytiranek. Документ. Лолис крокодильный, но вёль. А, сейчас зум, сейчас там на тайтес. Зум. И плюс крокодильный. Ари, ари, котик. Кстати, мы потворим. Ага, ты знаешь, все. На, все. Все, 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 все. Если мерказа, она нотца. Ты знаешь, мы потворим. Лопатка в стартах купаем в румертию, а мы для вольнения. Лопатка. Спаси эти, Юкчан. Ура, вот сюда хаску на ниндзя. Пойку, чё я говорю? Ես ակ ինչ լավ արդեն, մենք մեր սեպակում զին։ Այո, այո, լտորն այն գետ է թրար թրար, եթե չէ ամանք մնաց ինձի։ Մենք է ասում ենք սկլատ սկլատ է սում են զիուս պաղթի ձեր։ Ստեղ կկամ սախստիք պատիլու։ Հիմա չէ սկկամ։ Երեսան յուտը դիկ կրաղի ունեմ։ Тим. Все, а вот сфорж. А девчон, все, тут сразу. Че скажем? Еще отлево. Անչանեմ հիմա ստեղ ոտ դիկ բոնում, ոչ էլ, հավ միատ տոպ տամ կամ, ժողովուր մենակ իմանակ ինչ հայաղ եմ, հեկրեն մեր դեմ կարիվ, պտի հետ տամորամ, ասեց, իսի ոտ սիլցվում, ռեյտ, կրկացիլի նայի, Я и крокодил несчастный. Он у меня хопик. Кисишь.
Schwören. Die sind uns nehmen mit sehr viel Haaren. Kommt Schiedi da wieder auf. Können wir sehen, Reidi? Hoi, ist der Einzige nicht schnauze. Schau, Wurti, mein Eck ist der Einzige, wo uns im Arm. Mein Eck, mein Eck, du kommst mit. Na, es ruhig, ich komme mit dem Cheat-Day. Ir kiūro pėt kapą, mes yra atsitvirti. Nukrumėm, nezirit vietų. Hei, tu tegu nėms sakti, nėdų. O, kai, maja pat. Nezirit įts kohar. Nezirit įts šalvar. Togali naiv panic. Sranit. Mėhat kėl sranit. Atumėm reit. Oi, karakodzil. Mă, hei, nu-mi strâns fără. Corci. Crocodil, are stehala. Tu mi-ai jos, îmi hăpești, mă? Tot. Uf, și-o, gan. Spase, gidem mai încă, mă, nu e strâns. Так його просто не кичвай там. Пайзе уже девчонем. Його пашманий догамар. Не певні нах принес хакнем. Стрілять чиште спец. Можете ми гадкать ми хакані гадку тарвеч пошти. Че? Хеся тезит. Тезит снег. Так что, я меня не кинчим, а мы старым, а мы меня типа крик постом с сарком. Ты нас хрэп покрик, да, вы меня тут постом с сарком. А гасек байдовок, а да любовь шмек. Тох, сэнс, мне не любят. Всё. Хирика. Тоже меня так жертва, конек, и все. Рейд, как сказали. Иди вообще весь модный ножичка. Все. Лук, ай, лук, чунек. Что-то вызвонит. Арбалет, и все. Так что, жорда, все. Мен кейді дарымын күйтелі сайы ұр. Рейді сқысы фума. Мен өбі мен кәрі. Ев. Все? Чем аватым бұл есқанды шут. Пәді берек. Ты хова не дебана, сумя, это на нека тартенька. У рейды с ксфи. Стяг на нека лика стрелья. Стяг кюри кохке лаши. Лава лец нэнк. Вор овка варви хэнс мэчу хуски. Все. Тиджан дулетах турбицра, але без. Микстах шатка, бро, рейдинг. Я так говорю, не могу читали. Форсман, ингет, ездит так таким. Все, рейды бурцар. Ты же вам, что куски. Я иран картен хасылен кюрин. Узмен кюрин вератнен. Да, каме. Есим.
Nu doi de cât gravi este, nu e ok. Da, vlam, vlam. Ora, tu sunt sneag, ora. Tu ce ai ce răstă? Ce, ce mă zână asta? Ce? Opa, chinula. Ce credi ce eu să metai de mine acu vei? Mine acu vei vole tai reidi e din mine în sfârșit ce gine. Poate la zmă mâna să meni mine acu. E de prostă, n-a, nimeni ce? Luxter. Jordan, este signic geam, la apă grec, era un pui mână. Vorbesc inci Coți Și fără că am zis Este să vă zirea înscă Să vă revine și băți Raft de peric Merg ravin Все. Все, Джон, так, у меня с оранжем. Так, Джон, у меня с сульфаном, у меня с каном. Հանդի պենք վաղը, հավոգում ենք ուտատ լայք, 30 պրասնատ, ուտուցակ անդ հազատույն վիդյո բակապը կտեսյուն։